Maar het is wel lustig, maar ik zeg het, maar hij is naar OSO, mijn kortje, dan kom ik in klas op klas. Is hij jong? Hij is Spanje, hij is... Sinds hij is als gewoon op zijn. Je ziet ze al niet toen, hè, met... Zwanja hier, met Rafinero, of Hazard of Rafiej. Tens, met zeilen. Is het niet? Is es borsig elixir an den Laufbahn? Es koch kocht ne? Es rat du schon de Bachbahn in Gesser. Hima es Overwatch gidi batsadrum am es. Es es Gyuri Serzen. Ete es ran chartetik sirt na eli Gyuri sind das hayren lezu was es. Es ran chartetik. Ուրեմն մի աստղը ձեզ պահպանված է 100%։ Էստեղ զորքն են կառավարում։ Էստեղ լուճի տալում է, բոլորն էլ լուճի տալում է, բացի սրանցից, տենց էլի։ Հիմա լուճի կանեն կազարման, 1000 ենք տալիս, լուճի ենք անում, հավես չունենք սպասելու, 2500 ենք տալի, 5 ենք տալի, լումա 30 ենք տալի։ Այսինց անում ենք, այնքան ենք անում։ Չէ, ես կանալու, մեզ գիգանտներն են պետք, շատ։ Հիմա էլիքսիր չունեմ, դի առնեմ։ Ստեղից 2500 էլիքսիր ենք առնում, բովշմ ու լուջ տարենք ստերա, իշկան այս 2.5 ավորը, մոտս քիչ է, ոնց որ, հա, ամեն ինչ։ Դնամ կարամ ոյսկայան, եսի չէ կազարմա պետք չի ինձ, ուշկայան ինձ պետք մի հատել։ Ես չունենք սպասելու աղբերներ։ Սկարուլ վարվարնամ, դեկարացի վլապ, դես պետչի, պետչի, շիտ էլ պետչի, կարամ շիտ ես առնեմ 10 օրվամր, բայց ինչ եմ անում, իս պետչի, ունեմ շիտ, ալը որ, են, հիմա որ չունենք սրանցից, չինքն հիմա հելում ենք, կարնենք սրանից, զապոր էլ ինչ, հա, զապոր այդի, այս ես տնենք ստեղ, ես յապահում, ես յապահում, ես յապահում, ցելը գյուղ կարում եմ պահեմ ես, հիմա ինչ պտի անենք, պտի ուլուջ տանենք այսի, այսի, 10 ենք տալի, լումա 1500 տինաց, միջոց 20 ենք տալի, եկա յադարնում, հիմա սաղ ուլուջ տա, 8 ենք տալի, ես ելում 2.5, 16 ենք տալի, ես ելում ես կան, եսի ուլուջ տա պետք անել, 750-30 մինուտ, մենք էտքան սպասող չենք, ավես չկա, երորդ ուրովին փոխվեց, 4.5 էլիքսիր այս պետք, փողը պետք, ես լսնենք էլի, գիգերս կարնանք առնենք, գիգ, սյո, էլ չեմ շատացնի, դրանք, ոչնի շատանեմ, էլ չեմ բան ծախսի գեմերես, ոստիները, հիմա բերեց 5, հետո կբերի 10, դես կետը կելնի, սպուշրիք ու ուչ տանենք, ամի հատը ծախսում լավ, ուրով են 3, նա 16,000, մենի միանի, ծավծի հատուշը, դիրի ուրովնյամ, ես գնացտ է, ես գնաց 4,000 գնացտ է, կարսում գնացտ է, վերջ, հիմա դնում ենք ստե, սրանք մեզ պետ չի, մեզ հիմա վայնի լագեր առնենք, վայն լագեր ճիշտ եմ ասում, ես ինչ է հինգատ ես բաներից պետես, սաբիծի, չէ, եսի պետ չէ, եսի մոլյան ավզում, տեսեք, չէ ես մոլյան, չէ ես 24,000 բայց էլիք սիրը, ու գեմերի գլուխը կերանք, էլ գեմ չունենք, հիմա ինչ ենք առնում, մորդիրա, բուշկեսի մեջ է չէ այս աստեղը մորդիրան, ու թազը չկա այդ կամպող մոտես, հալա, պես ինչ է այս մորդյուն առը գնասուս, գնացիր, դույս տարածքն ենք շմակրտում, Սել ալի մեր գեմ տալիս,
Knatzt er halt mehr Game da willst. Brauchst du mehr Game und ein Klimaschrott. Du meinst, Ressourcen in der Ressource, das ist ja mein Bett. Sondern hier wurden ja ja Bett, sondern Chors. Chors, ah, es Bombe, der Lapper Bett, ich muss wohl der Schatur, ich will mir Brotier nicht mehr, immer. Immer ist irgendein Ungenatz. Genatz, dem hat er Genatz. Weißt du, Steh mir hat er es nerv ein gurde sabur den er lajo wurde ja immer zick. Ich war schon tit das so mein gurde. Ein Lava, tit er ein Lava. Und tit er sanu hangist. Gemüret. Yes, mi ankam kanem cheat. Gemeri cheat'e. Ich kann gem տալիս ամես 999999 գեմ սրանք էլ էս արծատները նհան հիմա ոնց որ չի պրծնեմ ու լար ես իչ լովա դրեցինք ստեղ բնաց ստեղ Ահան, այս կուստը պտի վերացնենք, վերջ չորս մինչև, մնաս մեկ է չորս, Ահան, հիմա այշկան ավում, ութ հավսկարից ուզում, գնաց, արդե հավես կա, այշկան գեմ ունեմ, իրեք չեմ ուզում լավ աղբեր, գնաց դուց, նոր իմացա, որ վեծմայի ուրոն են արդեն շատացրե Վայ քո էս քիչ աչքը սխիա 12 վարկյան տալի 6 վարկյան բայց ըլնում շատը ոչ սկայուն կազարմա ինչ եմ անում կազարմա էս պեջի լաբորատորիա վաբշե պեջի Մարտիրա վազդուշնայ աբարունա հիմա վաբշե պեջի երկու ռեսուրս գնաց զրոպոխ Ես ունեմ իրեք հատ գիկանդ ինգա դրանից էլ է, արդի գնա, արդը փող չունեմ, վայ, պրշնեմ ասե, սա փող մտնենք ուտենք, ստե, 1000-1500, հայսրանև չի կարակրի, ենաց, ստենքցում, ժարդենք, իլի մի հատ գիկը, Ինչ կարա անի։ Հիմա սա հասան ռատուշի վրա։ Հիմա սա աղով հասան, այս սրանց, այս ինչ գիտեմ ես իրա։ Երևի իրա կներեք, կազարմ է նա, հա, երևի։ Երևի, 16,000 մակս, 16,000 մակս, 25,000 ուրջ տե, ու մեզ կտան նեկ, վազդուշնայ աբարոնա, լավուշկա պրուժին, սպորշիկ էլիքսիրը, զալատայա շախտա, 25,000 զաբոր, մի հատ լուրջնիցա է բաշնյա, մի հատ է կազարմա էլի կտա, ես կլանը պտի բացվի, Ու երջել է համար ալը դինամը, ես մով ես նշնում ծխանգարում, այկ հուչ եմ արե դիններով կա, տանք ես գիգերիս շարենք, ու տատ գիգ, ու այսենց լուշնից, գնաց, այ, տոլի, ծխալ էի տալիս էլի, իմա այսենց սիղ 600 ալուշի տանել այ, իմա մորդիրա, Մնաց ես մորդ երա, արնամ ու թազարով, աբարնայով պետք ենց ասի հինք,
tem naquele Roger Cilha e o mecânico. Roger Cilha coloca a gente sobre ele. Esse modelo banana, qual é o nome? Esse é o nome, né? Esse bomber não é mal, esse banana. Esse wagi gnuma maza bornerin havai tega. Բայց եսի ոչ կարող չբացեք, որ ես սրանք պիտի բացեք, այս յոլ լավ բան, այս վազդուշնի շարը, ինք ողոթից բոմբակցում գետին, զարում են 150-ը, իրան պտի, եսի հարցակվումա պուշկեքի վրա, տենց բաների վրա, հետոնոն նենց, բայց պես ամզիվու շոտ շուտ ասպանում, իս զաշիտայա էլ եսի, ցելը զիբլյան ամենա, զանիմա այդ մեստը, 5-րդ տեղնա, 10-ը արագությունն ես այս սեր էլի ասում եմ, ֆեզ մայրոնն է լավացրե, 50 են սարքե, հանել են, պեկ, հիմա լաբարատորիայում բացատրեմ ինչ են կարում անեն էլի, լաբարատորիայում կարում ենք հանենք, օրինակ խոսքի ուզում ենք մի բան ուրիշ չտանենք, ու ուրիշ չենք անում, տենց ուրիշ այս սրանից եմ ես ուզում 200 մնաց, մտենք պրոֆիլը տենակ, այս տենում եք իրա Խրուստյանի լիգա, ինք 2427-ա, իրա մնացել է ոնց որ 800, չէ, ինչ 800, մի քիչ շատ 800-ից, որ չէ, մնացել է հենց, չէ, 800-ը մնացել իրան, որ լի բան Չեմպիոնս կայա, ինքը Խրուստյալիա, ես հիմա պտի ելնեմ արդեն, եր իմա այս սրանից կիճալ է, 1800 կանիս է իմա, տենում ենք իրավոյնները, ինգուրով ենի վարվար, ինգուրով ենի լուշնիցը, ինգուրով ենի գիկ, Չուշ չտամ էլ կարևոր էլ չի։ Դնամ ես տղում պասիցի ծանեմ ապշե հետը տղումս։ Ես չի թուլ խաղացողա։ Կազարում հալ ուրով են մեկ աղխ։ Սիր վատ խաղացողա, չգիրի խաղալ։ Դե վերջինի չմնացանենք, հաջողություն բոլորին, ձեզ հետ մերն ես, ես ամիջ շտել կշարունակ ենք էլի միատ վիդյոք գցեմ, ստեսյուն ձեզ։